Մանուկյան որոշում կայացվեց, որ փաստորեն հանրավակները վերսկսվում են շարունակական լինելու թևը։ Այո, բայց մենք ինչ որ աշխատանքներ ունենք ու պարտադիր չէ որ ամեն օր լինի հանրահավաք։ Այսինքն հանրահավաքները դա գործիքներից մեկն է շարժման, որը կօգտագործվի։ Այսօր հանրահավաք անում ենք, հաջորդը հիմա չեմ կարող ասել ճշտ դերս կլինի, կհայտարարենք։ Մամուկյան, դուք նշում եք, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն եք պահանջում, բայց դեռևս չեք ներկայացրել վարչապետի թեկնածու թե ով է լինելու։ Ես գիտեք ինչ, ես կարծում եմ, որ դեռ ժամանակ կա միջև թեկնածու անուն ասելու, որովհետև պետք է արդեն ճակեր լինեն իշխանության մեջ, որ իմաստ ունենա ազգային ժողովի միջոցով փոխել։ Դա դեռ տեղի չի ունեցել։ Ինչ որ ժամանակից հետո ես համաձայն եմ ձեր հետ, որ պետք է անուն տա։ Ճակեր պետք է տեղի ունենան։ Այսինքն մարդիկ պիտի հասկանան, որ երկիրը կործանվում է եւ իրանք կարող է կոմիտեի կողմը չլինեն, բայց հասկանան, որ հիմա շտապ պետք է Նիկոլ Փաշինյանին փոխել։ Ընդհանրապես Նիկոլ Փաշինյանին հանելը դա հասարակական հասարակության պահանջն է։ Ուրիշ բան մեզ վստահության հարցը, ճանապարհի հարցը, բայց ես համոզված եմ, որ հիմա արդեն այս դեպքերից հետո ժողովրդի ճնշող մեծամասնությունը գտնում է որպես հասարակական պահանջ Նիկոլի հրաժարականը։ Իշխանության շրջանակում ճակեր լինելուն, այսքան մարդկանց, որոնք դուրս էին եկել փողոց, ուղարկեցիք տուն երկու շաբթի օրվանից, այսօր Անդրանիկ Թևանյանը հայտարարում է, որ անգամ ինքը չի լինելու հանրահավաքի, կոմիտեի կազմում էլ ոնց որ իրար չեք հասկանում։ Չէ, կոմիտեի կազմում միշտ վեճեր լինում են, ինչպես եւ ցանկացած հիմնարկությունում եւ եթե հիմնարկություն դա անվանը կամ ցանկացած կոմիտեում, բայց իսկապես այս քանի օրը կոմիտեի անդամների մեծ մասը զբաղված էին այդ արտագաղթացների, բռնագաղթացների հարցերի լուծման եւ ժողովրդի տրամադրությունները ավելի շատ սկային էր, քան պայքարային, եւ դրա համար հետաձգելը ես կարծում եմ ճիշտ էր։ Պարոն, դուք հայտարարություններով եք հանդես գալիս հանրավակների ժամանակ, որ Արցախ-Ադրբեջանի կազմ չի լինելու, բայց Ադրբեջանը ոչ Արցախը ոչ միայն Ադրբեջանի կազմ եղավ, այլև մենք տեսնում ենք, որ այնտեղ հայ չի մնացել։ Դուք Արցախի հետ կապված որևէ լուծում տեսնում եք, թե դա չէ պետք է վերջնականապես փակել։ Արցախի հարցը հիմա բաց է պետք թողնել, բայց ասել, որ կա մի սցենար, որի դեպքում Արցախը վերադառնում է, դեռ չկա այդպիսի սցենար, ոչ թե մեր մոտ չկա, այլ ընդհանրապես չի զգացվում, բայց որ այդ հարցը պետքա բաց պահել եւ մի օր կարող է հաջողություն լինի եւ մենք կարողանանք Արցախի հարցը մեզ համար դրական ձևով լուծել, այդ դուրը փակ չէ։ Բանանյան, ուղղակի ռոմանտիկ հայտարարություններ են կարծեք, թե քանի որ ամեն ինչ ինտիմությունը ասում արդեն 3 տարի, որևէ կերպ չի իրագործվում։ Նիկոլ Փաշինյանին 3 տարի է հերացնում են ու չի հեռանում։ Իր քաղաքականությունը ոնց ինքը վարում է, նույն կերպ վարում է։ Իշխանականները ընդհանրապես կարողանում են շարժմանը ներեցեք, բայց ծաղրել ընդհանրապես։ Արդյոք գործունքների ժամանակը չէ, շատ կարծես է։ Ես համաձայն եմ գործունքների ու այդ գործունքները կլինեն։ Դրա համար բայց պետք է որ այդ մտքով դոգորված լինեն 10,000-ավոր մարդիկ։ Այդ 10,000-ավոր մարդիկ պիտի դոգորված լինեն այդ մտքով, որպեսզի այդ ցածումը տեղի ունենա, բայց դուք սրա մասին եք խոսում։ Դուք տեսեք Նիկոլը հաջորդաբար հայրենիքի վաճառքը շարունակում է։ Ամենազարմանալին աշխարհի համար նա է, որ մեր հայ ժողովուրդը միջև հիմա Նիկոլին չի քցել։ Ու դա պարտադիր չի ինչ որ կոմիտե ստեղծել, անհնազանդություն անել։ Տարբեր ճանապարհներով ցանկացած երկրում, բացի Հայաստանից, Նիկոլ գոյություն չեր ունենա որպես ղեկավար։ Արմանյան, ներեցեք, բայց սեպտեմբերի 19-ին կար այդ ցածումը, մարդիկ պատրաստ էին ամեն ինչի, բայց Անդրանիկ Թևանյանը սկսեց մայր Հայաստան դաշինքի քարոշությունը տանել։ Դա բոլորս տեսան։ Ես չեմ կարող գնահատել, այդպիսի բան ես չեմ տեսել, ճիշտ ասած կարող եմ ներկա չեմ եղել, որ տենց քարոշություն լինի։ Բայց ես չեմ կարծում, որ եթե այդ ցածումը ուղղորդվեր դեպի որևիցե շենք, ապա դրանից իշխանությունը կփոխվեր, չէ՞ լինելու տենց բան։ Կոմիտեի անդամներից առաջնորդ ընտրելու եք այս շարժման հետ կապված, թե արդյոք խուսափում են անդամներին, ինչու է պայմանավորված, որ դեռևս որևէ անուն չի հայտարարվել։ Եթե քննաձույի մասին, հա, վարչապետի քննաձույի մասին։ Գիտեք, այնուամենայնիվ ես չեմ կարծում, որ 5 հոգանոց այս կոմիտեն, որը իր վրա վերցրել է պայքարի որոշակի ծանրություն, ինքը պետք է պարտադիր ներկայացնի իր տեխնատոյին։ Եթե որպեսի շարժումը հաջողի, պետք է ապահովել կոնսոլիդացիա, այդ կոնսոլիդացիայի ժամանակ ավելի հեշտ կլինի որոշել, թե ում տեխնատությունը առաջադրենք։
հիմա ասեցիք վերցրել է իր վրա որոշակի պարտավորություններ ազգային կոմիտեն, իսկ այդ պարտավորությունների մեջ մտնում է հա մարդկանց տուն ուղարկել, ինքնական որոշել, որնակ այսօր հանրահավաք լինելու է կամ վաղը չի լինելու, ինչու որոշվեց հանրահավաք? Ես դուք մի քիչ ուշացաք, ես արդեն դրա մասին խոսեցի, հանրահավաքում այսօր ելույթ եմ ունենալու, էլի կանդրադառնամ այդ հարցին։ Չէ, հիմա այն նաև ասեք, ի՞նչներ խնդիրը, որ ես նոր կրկնեմ, չեմ ուզում կրկնեմ, նոր ես պատասխանել եմ այդ հարցին։ Որը նաև ասեցիք, բան, չպետք է, հա, 5 հոկանոց կոմիտեն որոշի վարչապետի թեկնածուն, հրապարակում եք որոշելու, առաջարկելու եք, դեր մեխանիզմը ինչպես է լինելու։ Կորոշվի դա, կորոշվի։ Հա, կորոշվի, կորոշվի, կորոշվի։ Հաճախ բողոքում է, որ հարթակում տեսնում եմ մարդիկ, որոնք միայն խոսում են եւ գործուն քայլեր չեն անում։ Չեք կարծում, որ այդ խոսերն էլ է մարդկանց հիասթափություն առաջացնում։ Ընդհանրապես ասած, չի ասի, որ նույն բաները կրկնվում են, չնայած ձեր ասածի մեջ ճշմարտություն կա, բայց խոսքն է ծնում գործողություն։ Մյուս դեպքը դա ուրիշն է, կարար լիներ Հայաստանում օրինակ զինված հեղաշրջում, այդտեղ արդեն խոսքը չի ծնում, դա արդեն ուրիշ ճանապարհ է։ Մենք գտնում ենք, որ այս պայմաններում Հայաստանում շատ մեծ ցնցում առաջացնելը մի քիչ վտանգավոր է, դրա համար պետք է գնալ այն ճանապարհով, որը վերջում ապահովի լեգիտիմ իշխանություն, բայց կարող են լինել մարդկանց ուրիշ խմբեր, որոնք ուրիշ ձևով հարցեր լուծում։ Մանուկ, եթե թեկնածու չեք առաջադրում, արդյոք սա պատասխանատվությունից խուսափել չէ, եւ ժողովուրդը ինչպես պետք է հետևի ձեզ, եթե, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը հեռանա, ով է լինելու վարչապետ։ Դուք ճիշտ եք ասում, որ ինչ որ պահի դա անհրաժեշտ է, մենք այդ պահը կորոշենք։ Ամենասկզբից փրկության շարժման ժամանակ իմ թեկնածությունն էր դրված, եթե դուք հիշում եք, միասնական վարչապետի, դա որևիցե լուրջ դերակատարում չունեցավ։ Լիդերների փոփոխության մասին է խոսվում, որ լիդերների փոփոխությունը հնարավոր է ավելի մեծ զանգվածներ հավաքի, կողմ եք այս տեսակետին։ Ես կարծում եմ, որ այն կոմիտեն, որ ստեղծվել է, դա Աստծո կողմից ստեղծված ինչ-որ կոմիտե չի, դա կոմիտեն ստեղծվել է ամսի 19-ին-20-ին հրատապ այդ դեպքերի հետ կապված։ Կոմիտեն պետք է անդլայնվի, կարող է ինչ-որ մարդիկ դուրս գան, ուրիշ մարդիկ մտնեն, նոր մարմիններ ստեղծվեն, ես չեմ բացառում այդ բանը, ու ես կարծում եմ, որ այդ ճանապարհով էլ մենք պետք է գնանք։ Պարոն Մանուկյան, կներեք, երբ որ հայտարարվեց, որ որոշակի դադար է ստանալու, հա, կոմիտեի 5 անդամներն էլ տեղյակ եղել են այդ որոշման մասին։ Այո, այսինքն Անդրանիկ Թևանյանն էլ է մասնակցել այդ քննարկումին։ Ինձ չէ, դա քննարկումը եղել է ավելի ուշ, առավոտյան, երբ որ այդպիսի միտք առաջացավ, ինձ ասեցին Իշխան Սաղաթելյանն ասեց, որ ինքը Անդրանիկին էլ ասել, ես այդպես գիտեմ։ Բայց ու՞մ մոտ առաջացավ այդ գաղափարը առաջինը։ Ինչ կարևոր է, կոմիտեն կոմիտե է։ Հարցեր։ Դուք նշում եք, որ ձեր տեխնացիոնը երբ որ առաջադրվեց հայրենիքի փրկության շարժման ժամանակ, դա էական ինչ-որ բան չփոխեց, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ օրինակ գլխավոր շտաբը, ԵՊՀ գիտխորհրդը, գիտությունների ազգային ակադեմիան եւ շատ այլ կառույցներ բառացի պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ շարժումը որոշեց գնալ արտահերտ ընտրությունների։ Հիմա այս դեպքում շարժումը չորոշեց գնալ արտահերտ ընտրությունների, եթե դուք հիշում եք, ես կտրականապես դեմ էի, որովհետեւ այն պահին, երբ որ խոսք բացվեց ընտրությունների մասին, շարժումը անկման մեջ էր, այսինքն այդ փրկության շարժումը մի երկու անգամ ալիքը բարձրացավ ու երկու անգամ իջավ, ես մամուլի ասուլիս տվեցի, կարծեմ 4-ը թղթագից էին, չեմ հիշում այդ որ բանն էր, առաջարկեցի, որ կարանք ֆորմատը փոխեն, կարող ենք մարտաձևությունը փոխենք, բայց ընտրությունների գնալը կատաստրոֆա է, չի կարելի գնալ, եւ ընդդիմության ինչ որ ձևի համաձայնություն պիտի լիներ, որ ընտրությունները տեղի ունենային, որովհետև Ծառուկյան Գագիկը այնտեղ պատգամավորներ ուներ եւ այլն եւ այլն, եւ երբ որ իրանք որոշեցին ընտրություններով գնալ, ես դուրս եկա ամեն ինչից, չմասնակցեցի ընտրություններին եւ վերջացավ այնպես, ինչպես եւ պետք էր սпасել։ Հիմա ես հիմա հարցի շարունակությունը, եթե կարելի, կոմիտեն, որը ձևավորվել է, այդ հարցը քննարկել է, արդյոք ընտրությունների հիմա էլ կգնա, եթե օրինակ Փաշինյանը վաղը հայտարարի, որ արտերտ ընտրություններ է կազմակերպում։ Չենք քննարկել, բայց ես էլի դեմ կլինեմ։ Գիտեք ինչ, ընտրությունները Հայաստանում
սկզբան է սկսած 95-96 տվից սկսած, միշտ տալիս են նույն արդյունքը, իշխանությունը հաղթում է։ Երկու անգամ այդպես չի եղել, բայց էլի նույնն է եղել։ Այսինքն, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանին հերացրեցին, իշխանությունը վերցրեցին Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը, իրանք եղան իշխանություն ու նորից իրանք ընտրվեցին։ Նիկոլ Փաշինյանը հերացրեց Սերժ Սարգսյանին, դարձավ իշխանություն, նոր ընտրություն անցկացրեց։ Այսինքն ընտրությունը միայն վերահաստատում է իշխանություններին։ Կարելի է ենթադրել, որ լավ կազմակերպված ընտրությունները մեծ ցածումով միգուցե հակառակ արդյունքը բերեն, բայց մեր ժողովրդի եւ պետության ճակատագիրը դնել այդպիսի քարտի վրա դա խաղամոլություն է։ Իշխանությունը սկզբում պետք է փոխվի, հետո նոր ընտրության միջոցով վավերացվի նրա լեգիտիմությունը։ Հարմանեկան կներեք, հիմա որ մարտիկ չեն եկել, ու՞մ մեղավորությունը։ Մեղավորություններ, ես կարող եմ նշել մի 3-4 պատճառ, բայց ես ասեմ, մեղավորությունները այն մեղավորությունը, որը ինձ մեր մեղավորությունը կա։ Բայց կան նաև ուրիշ դեպքեր, հանգամանքներ, կապված ազգային կոմիտեի, ես գտնում եմ, որ իհարկե, եթե դու հանրավակ ես անում եւ քիչ մարդ գա, հլա տեսնենք դեռ ինչ կա մարդ գա, ապա այդ դեպքում ազգային կոմիտեն պատասխանատվություն է կրում դրա համար, բայց մյուս կողմից էլ հաշվի առեք ինչ է կատարվում Հայաստանում։ Դուք գնացել եք կամ նայել եք ինչ է կատարվում Վայքում, ինչ է կատարվում Գորիսում, տասնյակ հազարավոր ողն ենք, որտեղ որ լուսաբանում ենք, դուք նայում եք։ Հա, հա, ձեր լուսաբանությունը ճիշտ եք ասում։ Ճանապարհային քարտեզ ունի ընդունվում։ Ճանապարհային քարտեզը սենցն է, առաջինը կոնսոլիդացիա, պետք է քաղաքական են ուժերը, որ ներգրաված չեն կոմիտեյում, պետք է բոլորը միավորված լինեն, այդ կոնսոլիդացիան լինի, կոնսենսուսի գալ ծրագրի վերաբերյալ, թե դուրս գալուց հետո ինչ պետք է արվի, Նիկոլի դուրս գալուց հետո ինչ պետք է արվի, պետք է սկսվեն անհնազանդության ակցիաներ, պետք է լինի այն, ինչ որ կատարվում է ամբողջ աշխարհում, միշտ իշխանապողության ժամանակ, ամբողջ ժողովուրդը համախմբվի եւ իշխանությունը հասկանա, որ ինքը չի կարող դիմանալ, հարցի լուծումը վերջում լինի ազգային ժողովի միջոցով։ Ես չեմ կարող ասել, երբ դա կլինի, տողան ուրիշները։ Ինձ համար հայրենիք ավելի կարևոր է, քան ինչ-որ կոմիտե կամ ինչ-որ Ազգեն Մանուկյան։ Հավաքվեք, ստեղծեք նոր բան, զինվորի պես ծառայեմ ձեզ։ Շնորհակալություն։